Մատվիենկոյի հետ ձեր հեռախոսազրույցից հետո չկա որևէ տեղեկատվություն պաշտոնական արարողակարգից բացի, թե ինչ է քննարկել։ Արդյոք հայ-ռուսական հարաբերություններում վերջին, այսպես, կնճիռներից եք խոսել, վերջին խնդիրներից եք խոսել, այսինքն ԵԱՏՄ, ԵՄ, այդ երկընտրանքը, որ մեզ առաջարկել են, այդ թեման կրկին ձեր հետ զրույցում խոսվել է, թե ոչ։ Արդյոք կրկին վերջնագիր է ներկայացել։ Լսեք, իմ գործընկերոջ ծննդյան կապակցությամբ ա եղել զանգը, եւ ես պետք է ասեմ, որ ամենալավ եւ հարգալից հարաբերություններ ունեմ Դաշնային խորհրդի ղեկավարի հետ, եւ մենք խոսում ենք բաց, մշտապես խոսում ենք ուղիղ, երկստեք հարգանքի տրամաբանության մեջ, եւ հիմնական խոսակցությունը եղել է անձնական եւ ծննդյան կապակցությամբ, զանգը այդ կապակցությամբ ա եղել։ Ենթադրում եմ, որ Ստամբուլում մի քանի օրից ես մեկնում եմ Ստամբուլ, ինքը նույնպես այնտեղ լինելու է։ Ենթադրում եմ, որ այնտեղ կշփվենք, ոչ թե պաշտոնական հանդիպման մասին է խոսքը, ենթադրում եմ այնտեղ կշփվենք, բայց IPU 152-րդ, IPU 152-րդ համաժողովն է, որը տեղի է ունենալու Ստամբուլում, եւ բազմաթիվ խորհրդարանների ղեկավարներ են այնտեղ լինելու։ Նախատեսված հանդիպում կա այս պահի դրությամբ երկու գործընկերոջ հետ, մի խոսքով։ Ադրբեջան եւ Վրաստանի գործընկերների հետ հանդիպում նախատեսվում, այո։ Վերադառնալով էլի Ռուսաստանի հետ կապ։ Վերադարձեք Ռուսաստանին, այո։ Պարոն Սիմոնյան, ինչ է Հայաստանի իշխանությունը որոշել այս փուլում, որովհետև մենք տեսնում ենք, որ արդեն մեր գործարարները խնդիրներ ունեն։ Մամուլում տեղեկատվություն կար, ջերմուկի հետ կապված խնդիրներ կարող է առաջանալ եւ Պրոշյանի կոնյակի հետ արդեն կան կոնյակի գործարարի։ Բոլոր խնդիրները կքննարկվի, կլուծվի։ Մենք Ռուսաստանի հետ որևիցե հարցով չենք պատերազմելու, չենք կռվելու եւ բոլոր խնդիրները բարձրաձայնելու ենք եւ փորձելու ենք լուծելով առաջ գնանք։ Մենք որևիցե սպառնալիք չենք մեզանից ներկայացնում Ռուսաստանին, չենք պատրաստվում սպառնալիք դառնանք եւ նման մտադրություն չկա։ Ինչ որ հարցեր կան, այդ հարցերը բոլոր երկրների մեջ գոյություն ունեն եւ մի պահ բարձրանում են այդ հարցերը, շատանում են, քչանում են, մենք քաղաքական գործիչներս այդ հարցերը քննարկելու եւ լուծելու համար ենք։ Բայց կապ ունի, պարոն Սիմոնյան, ձեր կարծիքով։ Հերթով բոլորի հարցերին բոլորի հարց վերջացնեմ, էլի։ Ըմբռնումով է Ռուսաստանի պաշտոնյաները մոտենում Հայաստանի այսպիսի դիրքորոշման։ Օրինակ, մենք կարող ենք այնքան մնալ ԵԱՏՄ-ում, ինչքան կարող ենք։ Այդ դրա ըմբռնումով են մոտենում։ Լսեք, երբ որ ըմբռնումով չմոտենանք, կխոսենք դրա մասին։ Հիմա ինչ եք։ Հիմա փաստացի արդեն ինչքան ժամանակ է մենք միևնույն ժամանակ փորձում ենք համատեղել։ Իսկ այն ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյանը 2-3 տարի բանակցեց ասոցիացման համաձայնագիրը եւ մի գիշերվա մեջ սենց թևից թափ տվեցին ու ինքը մտավ բանի մեջ, այդ ԵԱՏՄ-ի մեջ, համատեղեց, չէ, Մաքսայինի մեջ, ներողություն եմ խնդրում, շնորհակալություն։ Ով է ինձ անդադ զանգում։ Մաքսային միության մեջ ինչ որ պահ համատեղեց, չէ, նաև ինչ որ փաստաթղթեր ստորագրվեց եւ ինչ որ լուծումներ գտնվեց։ Նաև տենց նմանատիպ փորձ էլի շատ կա։ Իսկ մի գիշերում ձեզ էլ փոխեն դառնալ։ Ռոզանա ջան, երբ որ սկսում է, երբ որ լավ հարց ես տալիս, երբ որ հարցը շատ հարց ես տալիս, նորմալ հարց ես տալի, պատասխանում եմ, բայց երբ որ սկսում ես արդեն ինչ որ բառախաղով զբաղվել, ես օրինակ բերեցի Սերժ Սարգսյանի վրա, տարբերությունը զգացել ես Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի, թե չես զգաց։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի տարբերությունը զգացել ես։ Օրինակ, եթե Նիկոլ Փաշինյանը չլեր, ձեր մեծամասնությունը հիմա ինոագենտ կլինեին։ Օրինակ 2021 թվականին, եթե այլ ընտրություններ, ներողություն, այլ եթե 2021 թվականին ընտրությունները այլ կերպ դասավորվեն, հիմա ձեր մեծ մասը ինոագենտ կլիներ, դու բանտում կլիներ կամ ինչ որ բարդ երկրում։ Փաշինյանից առաջ եղել եմ եւ բանտում։ Իսկ կարող եմ, իսկ ես էլ բանտում։ Իսկ կարող կարելի է ես իմ կարծիքը։ Իսկ կարող է քո ասուլիսն, արի ստեղ ասուլիս, արի ստեղ կանգնի, շարունակեք իրան հարցեր տալ։ Պարոն Սիմոնյան, ինոագենտ եք ասում լրագրողներին, ի՞նչ է այդ նշանակ։ Փաշինյանից առաջ կյանք եղել է։